Արման Թաթոյանը Նիկոլ Փաշինյանին բանավեճի է հրավիրում, բայց Փաշինյանը կարծես թե խուսափում է։ Ինչու՞։ Դուք չգիտեք։ Խուսափում։ Որտեղ բերանը ճիշտ խոսք չկա։ Ինչ որ անում հենց նետ, օդի մեջ կրակում է։ Փաշինյանի աչքերը պիտի հանի։ Նրան եւ հրավիրելն ա սխալ, եւ նրա չգնալն ա սխալ։ Ինքն էլ Փաշինյանն էլ նախկին նախագահներին է հրավիրում։ Հրավիրում է, բայց ոչ մեկն էլ չեն ուզում հանդիպել, որովհետեւ հարցեր կան, որոնք իրանց հիմա էլ չեն կարա դեռևս պատասխանեն։ Փաշինյանի մասին մեկ խոսը, էլի, այդ մարդ չի։ Այս խեղճ Հայաստանը խայտառակ վիճակի դրեց։ Սուտ խոսալով։ Վայ, կներեք էլի ինձ այդ Փաշակյան։ Թող հրավիրեն իրար միս ուտեն, աղջիկս։ Պետք է իրեն այդ հարց ուղղեք, ես ինչ կարող եմ ասել։ Կներեք, դա դժվար հարցեր են, որ յուրաքանչյուր մարդ ինձ թվում է չի ուզենա պատասխանել։ Եթե հասկացող մարդիկ են, իրանք կհասկանան իրանց սխալները։ Եթե մենք էլ ասենք, սաղ աշխարհն է ասի, միևնույնն է չի ընդունում։ Պատասխաններ չունի, կարծում եմ։ Գիտի, որ մեղավոր է։ Ո՞վ ա խուսափում։ Փաշինյանը։ Ուրեմն հարմար չի գտնում։ Իրան հարցրեք, չգիտեմ։ Գործ չունեմ պոլիտիկայի հետ։ Թոշակառու եմ, տարիքով կին եմ, ոչ հավես ունեմ, ոչ ուզում եմ լսեմ, ոչ ուզում եմ պատասխանել։ Նիկոլ Փաշինյանը մեր Մալաթյան լերու իրան է կընտրել։ Ղեկավար, լավ ղեկավար, չեմ անում, ինչ ասեմ էլ։ Ի՞նչն է լավ հատկապես, ինչի՞ց է։ Ինչը լավ է, ճիշտ է, էլի ամեն ինչ չի կարելի միանգամից վերացնել, բայց դե ժամանակ ա պետք, ասի չէ։ Ինչ չիմանամ, ասի չէ։ Եթե քաղաքականությունից հասկանայի, ինչ գործ ունեմ սենց, կգնայի կաշխատեի։ Դե չհամաձայնվելով մասին մի բան կա, կամ վախենում է, կամ գիտակցում է, որ չի հաղթի։ Իրեն էլ պարտվելը ձեռք չի տա ոչ մի դեպքում։ Եվ ասելու բան չունի։ Երևի չունի պատասխան։ Դրա համար էլ խուսափում։ Ինքը կիմանա։ Ասելիք չունի։ Երևի չունի, էլի որ չգալու։ Մենակ դա։ Ոչ նրան եմ ճանաչում կարգին, ոչ էլ նրան։ Ընկերություն չեմ արել ոչ մեկի հետ։ Նիկոլ Փաշինյանը։ Մի տղեկ էլ իրանը, ես իրան տանել չեմ կարողանում։ Վազի ջան, ես անհանգիստ եմ, չեմ կարող պատասխանել, ներող կլնեք։ Սխալում ա, որ ինչի չի համաձայնվում, որովհետև իր սխալներ չի կարող ծածկի։ Ինձ թվում է չի խուսափում, պարզապես մտածում է, որ ինքը չի ուզում ներվայնանա, որ ինչեր կարող է ասի, Թաթոյանը ինքը ներվայնանա, այդ մարդը առանց էնա ներվային կարգավիճակով ապրում է։ Ինչու, որտեվ արդարությունը պիտի ասի Արման Թաթոյանը, գիտի, բոլոր փակ էջերը պիտի բացվեն։ Դրա համար ա խուսափում, բալիկ ջան։ Երկուսից էլ շնորհակալ եմ։ Ասելու շատ բան ունի, ասելով չէ, լավ էլ անում, ամեն ինչ լավ է։ Ես քաղաքականության մեջ չկամ։ Ճիշտ է անում։ Որտեվ Արման Թաթոյանը լավ հեռանկարներով տղա է, շատ։ Եվ նա ավելի շատ բան գիտի, քան թե Փաշինյանը, որ թաքցնում է իհարկե։ Դրանից է։ Դրանից է թաքցնում է, վախենում է ի հայտ գայտ ամեն ինչը։ Թաթոյանը ուրեմն ունի լիքը ասելու բան, որ հրավիրում է։ Փաշինյանն էլ նախկին նախագահներին է հրավիրում, բայց էլի իրենք էլ չեն համաձայնվում։ Չէ, Փաշինյանը նախկինների վրան կարա, բայց Թաթոյանի վրան դժվար է։ Ամեն մեկը իր մտածելակերպով իր մակարդակն է որոշում։ Փաշինյանը թող բոլորիս դեմը պատասխան տա, իր արածների դեմ։ Ինչ պետք է ասի, որ մեկից։ Զարմանալի է, չէ՞, մի քիչ, որ ինքը հələ ուզում է մեկի հետ հանդիպի ու խոսա։ Ինչի մասին։